באתי הייתי קצת מכיר אותה רמסה, מלחמלו ג'ורנה, ואולי עוד פיטניה, ועוד שזה. Այո, ստեղից խմելու ջուրնա, որ ժամանակ լրիվ դերնումը ժանգատակը համաշատվատա։ Նման պայմաններում 17 ընտանիք ապրում է Արցախի 32 հասեմ գտնվող հանրակացարանում։ Սանիտարահիգենիկ պայմանների ձուրկ է նաև ընդհանուր զուգարանը։ Ջուր չկա, էլի ես կազմակերպել եմ, որ ջուրը լինի, լցնեմ, հոտը դե անմիջապես ինձ ա գալի, ինվալիդ կինը մենակ ես եմ անդատանը լինում, ես չգիտեմ։ Ընդեղի ջրեր հետվան, մի ժամանակ էլ արնետանոց էր, սաղ ծակածա, սաղ ամբողջ ծակամ։ 10 տարի առաջ այս շենքը դեպոյի տարածքում գտնվող ալչինությունների հետ միասին փոխանցվել է Հարավ-Կովկասյան երկաթուղի փակ բաժնետիրական ընկերությանը, սակայն վերջինս որևէ պարտավորություն չունի բնակիչների նկատմամբ։ Տրանսպորտի և կապի նախարարությունը Հարավ-Կովկասյան երկաթուղիներ ընկերության հետ քննարկել է խնդիրը և բնակիչներին առաջարկել տեղափոխվել Արցախի 42 հասցեի շենք, սակայն չեն համաձայնել։ Բնակչի խոսքերով այնտեղ բնակարանային պայմաններն էլ ավելի վատ են։ Քառակուսի ով են ուզում տան, առանց մտածելու մենք ինչքան ունենք, կամ 10 տարի անցել է, մարդիկ ճիշտ կան մահացած, բայց մարդիկ էլ կան շատ են շատացել։ Եվ այդ ընտանիքները երբեք չեն ընդդեմ տեղավորվել։ Մեկ տուալետ է ընդհանուր, եւ կանանցի, եւ տղամարդկա նույն տեղում, առանց ջուրի, առանց հոսանքի, առաստաղ չունի, հատակները վերանորոգված չեն, ոչ մի բան չկա։ Այս պայմաններում են ապրում բազմաթիվ երեխաները, որոնք ոչ միայն խաղալու տեղ չունեն, այլ նաև առողջական խնդիրներ են ձեռք բերել խոնավ պայմաններից։ Մեծս ունի քրոնիկական բրոնխիալ ասթմա, փոքրս էլ ունի դեռ ոչ ասթմա դարձած բրոնխիտ։ Լվացք չեն թողում, անփրելու տեղ չունենք, չգիտեմ ինչեր չունեն, մի ահավոր վիճակ։ Բնակիչներն իրենց խնդրի մասին բազմիցս տեղեկացրել են տարբեր պատկան մարմիններին, առայժմ դրական պատասխան չեն ստացել։